Վանաձորի շախմատի մասնագիտացված մանկապատանեկան մարզադպրոցում մեկնարկել է արդեն ավանդական դարձած տարեվերջյան բաց առաջնությունը, որի մասնակցում են մարզի բոլոր քաղաքներից շուրջ 200 շախմատիստ-շախմատիստուհիներ։ Մրցաշարը անցկացվում երկու խմբերով։ Ա խմբում հանդես են գալիս կարգային եւ ազգային վարկանիշ ունեցողները, իսկ Բ խմբում նորեկները։ Ա խմբում 7 փուլից 6.5 միավորով առաջատարներն են Արմեն Բարսեղյանը եւ Հայկ Ղազարյանը։ Բ խմբում 100%-անոց արդյունքով մրցաշարը գլխավորում է Արթուր Ղարագյոզյանը։ Լավ ստուգատես է մեր շախմատիստների որակավորման բարձրացմանը։ Ես կցանկանամ, որ այս մրցաշարը խթան հանդիսանա աշխարհի եւ Եվրոպայի չեմպիոնության համար։ Բոլորին մաղթում եմ նորանոր հաջողություններ իրենց վարպետության բարձրացման համար։ Մրցաշարը նաեւ իր բնույթով որակավորման մրցաշար է։ Մարզիչների գլխավոր նպատակը կայանում է նրանում, որ այս մրցաշարում տեսնեն իրենց աշակերտների առավելությունները, թերությունները եւ դրանց վրա համապատասխան աշխատանքներ կատարեն։ Հիմնական նպատակը սա է այս մրցաշարի։ Իհարկե ուրախալի հանգամանք է, որ երեխաները ամբողջովին նվիրվում են մրցապայքարին։ Բաց առաջնության եզրափակիչ փուլը տեղի կունենա հունիսի 25-ին։ Հաղթողները կպարգևատրվեն պատվոգրերով եւ խրախուսական նվերներով։ Շատ լավ է, որ այսպիսի մրցույթներ են կազմակերպվում եւ դպրոցականները կարողանում են մասնակցել այս մրցույթին։ Ես խաղացել եմ եւ ուժեղ եւ թույլ մասնակիցների հետ, գոհ եմ իմ արդյունքից։ Բոլորին մաղթում եմ նորանոր հաղթանակներ, թող եթե ստացվի, թող ավելի առաջ գնան շախմատով։ Լիաներ Կարարյան, Ելենա Սակայնյան, Լոռի հեռուստաընկերություն։